Այսօր կփորձեմ քննարկել թե արդյոք Արցախի հակամարտությունը ազդեցություն ունեցել է միջազգային տնտեսական շուկաների վրա թե ոչ, եւ նաեւ այն մասին թե Արցախի հակամարտությունը ինչպես կարող է ազդել միջազգային էներգետիկ շուկաների վրա։ Եթե ձեզ հետաքրքրում է այդ թեման, շարունակությունը դիտեք։ Ողջույն։ Փակագից վերլուծական հարթակում մենք կփորձենք քննարկել եւ վերլուծել տարածաշրջանային եւ աշխարհաքաղաքական անցուդարձերը փակագծից դուրս եւ փակագծից ներս։ Եթե ձեզ հետաքրքրում է այդ ձևաչափը, կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին եւ զանգակի վրա սեղմելով առաջինը տեղեկանաք մեր առաջիկա հոլովակների մասին։ Անցնենք մեր այսօրվա թեմային։ Արդեն 1 ամիս է, ինչ Ադրբեջանը լայնածավալ պատերազմ է ծավալում Արցախի եւ Հայաստանի դեմ։ Ու մեկ անգամ եւս Արցախի հակամարտությունը ռազմական եւ աշխարհաքաղաքական ոլորտի ուշադրության կենտրոնում է հայտնվել։ Դրան զուգահեռ նաև ուշադրության կենտրոնում է հայտնվել տնտեսական եւ միջազգային էներգետիկ ոլորտի մասնագետների ուշադրության կենտրոնում։ Արդյոք Արցախի հանրապետությունը աշխարհաքաղաքական կարևորությունից զատ ազդեցիկ է միջազգային տնտեսական եւ էներգետիկ շուկաների վրա։ Այսօր կփորձենք այս թեման երկու մասով քննարկենք։ Առաջինը այն, որ արդյոք Արցախի հակամարտությունը ազդեցություն ունեցել է մինչև այսօր միջազգային էներգետիկ շուկաների վրա, եւ երկրորդ գլխում քննարկենք, թե Արցախի հակամարտությունը ինչպես կարող է ազդեցություն ունենալ տնտեսական եւ էներգետիկ շուկաների վրա։ Արցախի հակամարտությունը իր բնույթով մինչև այսօր ավելի շատ եղել է գերտերությունների աշխարհաքաղաքական նկրտումների մարտադաշտ, որտեղ գերտերությունները փորձել են իրենց դիվանագիտական ու ռազմական քաշն ու կշիռը ի ցույց դնել եւ շատ ազդեցություն չի ունեցել Արցախի հակամարտությունը միջազգային տնտեսական եւ հատկապես էներգետիկ շուկայի վրա։ Եթե ուզեմ օրինակ բերել, թե ինչպես են որ նաեւ մենք խնդիրները կամ հակամարտությունները կարող են ազդեն տնտեսական եւ էներգետիկ շուկաների վրա, օրինակը մենք մեր տարածաշրջանում կարող ենք տեսնենք Իրանի հարավում, Պարսից ծոցում եւ հատկապես Հորմոզի նեղուցում, որտեղ աշխարհի առնվազն 50% նավթն է արտահանվում եւ դա արդեն համարվում է Իրանի համար լավագույն լծակը եւ սանձը իր դեմ ոտնձգություններ անողների համար, որովհետև ով որ մտադիր լինի ինչ որ ոտնձգություններ անի Իրանի դեմ, ոչ միայն պիտի վերլուծի աշխարհաքաղաքական եւ քաղաքական ռիսկերը, նաեւ պիտի լուրջ վերլուծություն ունենա, թե ինչ ռիսկեր կպարունակեն այդ ոտնձգությունը տնտեսական եւ միջազգային էներգետիկ շուկաների վրա։ Ուրեմն դա համարում ենք որպես լծակ, որը կարող է ազդի տնտեսական շուկայի վրա, բայց Արցախի հակամարտությունը շատ ավելի դարձել է մարտադաշտ գերտերությունների եւ այդքան ազդեցություն չի ունեցել տնտեսական եւ միջազգային էներգետիկ շուկաների վրա։ Հայաստано-ադրբեջանական հակամարտությունը վերջին 3 տասնամյակում մինչև 2020 թվականի հուլիսյան մարտերը եղել են ավելի
աշխարհաքաղաքական քաշքշուկներ, քան տնտեսական։ Բայց հուլիսյան մարտերին մենք տեսանք մի թեթև էներգետիկ շուկան ռեակցիոն ցույց տվեց այդ պատերազմին, որը 4 օրը տեղի ունեցավ, որովհետև այդ մարտերը տեղի էին ունենում Հայաստանի սահմանի Տավուշի մարզի սահմանում, եւ Տավուշի մարզը այն միջանցքն է, որտեղից Ադրբեջանի համարյա բոլոր էներգետիկ խողովակաշարերը եւ երկաթգիծը այնտեղից են անցնում։ Միայն այդ հուլիսյանին էր, որ մենք միջազգային շուկան ուսումնասիրելով տեսանք, որ մի թեթև ազդեց դա շուկայի վրա, բայց նորից ակնառու ազդեցություն չէր։ 2016-ի ապրիլյան քարորիայից մինչև 2020-ի սեպտեմբերի 27-ը, մեր այս պատերազմը, որ հիմա տեղի է ունենում, ադրբեջանական ուժերը իրենց հարվածը կենտրոնացրել են Արցախի Թալիշի շրջան եւ Հայաստանի Տավուշի մարզի վրա, որովհետեւ, ինչպես ասեցի, այդ երկու շրջանները համարվում են ամենամոտիկ կետը Ադրբեջանի խողովակաշարերին եւ ասենք Թալիշը շատ մոտիկ է Եվլախին, որտեղից այդ բոլոր ենթակառուցվածքները կայացած են եւ այդտեղից շարժվում են դեպի Վրաստան, Թուրքիա եւ միջազգային շուկաներ։ Հետևաբար Ադրբեջանը այդ շրջանների վրա կենտրոնացրեց իր հարվածը, որտեղ իր եկամուտների հիմնական մասը այդտեղից է եւ ինքը վտանգ էր զգում, որ այդտեղից կարող է իր եկամուտները ինչ որ խոչընդոտվեն եւ չլինեն։ Թուրքական ուժերը փորձեցին այդպեսով չեզոքացնել այդ հայկական վտանգը, որը իրենք վերլուծում էին այդ ռիսկը, որը կա այդ հայկական վտանգը, եւ զարմանալի չէ, որ այս վերջի մեր հիմա տեղի ունեցող պատերազմին էլ առաջի շրջանը, որը անցավ Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության ներքո, հենց Արցախի Թալիշն էր, որովհետեւ այդ կետն է Թալիշը, որտեղից ասենք մինչև Եվլախ համարյա 60 կիլոմետր է եւ հարվածելը շատ հեշտ է։ Այդ ձևով Եվլախը խոցելի է դառնում Թալիշից։ Փորձենք նախքան այս ամեն ինչը ծանոթանանք տարածաշրջանի տնտեսական եւ էներգետիկ ենթակառուցվածքներին։ Հիմա կփորձեմ ձեզ քարտեզով ցույց տալ, նախ կանդրադառնանք Բաքու, Թբիլիսի, Ախալքալակ, Կարս երկաթգծին։ Հիմա քարտեզի վրա որ տեսնում եք, նաև տեսեք, թե Տավուշի այդ միջանցքով բարձրանում է ինչքան նեղ է այդ շրջանը եւ ինչքան մոտիկ է Հայաստանի սահմանին, որը այդ կարող է խոցի եւ վտանգ հանդիսանա այդ երկաթգծին։ Այս երկաթգծի նախագիծը քննարկումը սկսվել է 1993 թվականին, երբ Կարս, Գյումրի, Թբիլիսի երկաթգիծը փակվեց Թուրքիայի կողմից։ Արդեն գիտեք այդ թվականներին Արցախի ազատամարտն էր տեղի ունենում եւ Թուրքիան իր եղբոր Ադրբեջանի կողքին կանգնելով փորձեց ճնշումներ բանեցնել Հայաստանի վրա եւ փակեց այդ երկաթգիծը։ Հետևաբար քննարկումները սկսեցին, որ մի նոր երկաթգիծ կառուցվի, որտեղ Բաքուն, Թբիլիսին, Ախալքալակը եւ Կարսը այդ գծով կմիավորի Հայաստանը շրջանցելով։ 2005-ի հունվարին եռակողմ համաձայնագիր ստորագրվեց Ադրբեջանի, Վրաստանի եւ Թուրքիայի նախագահների միջև,
որ համաձայնվեցին, որ պիտի կառուցեն այս երկաթգիծը, բայց ֆինանսական սղության պատճառով հետաձգվեց եւ 2007-ի սեպտեմբերից արդեն այդ երակողմ պայմանագիր ստորագրվեց եւ սկսեցին կառուցել այդ երկաթգիծը։ Հիմնական ծախսերը հոգացին Ադրբեջանը եւ Թուրքիան, որովհետեւ այն ժամանակ Ամերիկան եւ Եվրոպան հրաժարվեցին ֆինանսավորել այդ երկաթգիծը, ասելով թե այդ երկաթգիծը իդեմ Հայաստանին է եւ Հայաստանին հեռացնում է եւ դուրս է դնում հարավային Կովկասի տնտեսական հարաբերություններից։ Դա նաև մեր Ամերիկայում հայկական լոբիստների ձեռքի աշխատանքի արդյունքն էր, որը հաջողեցին եւ Ամերիկան ու Եվրոպան չֆինանսավորեցին այդ նախագիծը։ Պաշտոնապես երկաթգիծը, որը նաև անվանվում է Եվլախի երկաթգիծ, պաշտոնապես 2017-ի հոկտեմբերի 30-ին շահագործվեց։ Այդ երկաթգիծը նախատեսված է տարեկան 6.5 միլիոն տոննա բեռ տեղափոխելու համար եւ ապագայի հեռանկարում այդ ծավալը պիտի հասնի 17-ից մինչև 21 միլիոն տոննա բեռի տեղափոխում, որը ինքը շատ լուրջ թիվ է։ Հիմա երկաթգծից անցնենք էներգակիր խողովակաշարերի տարածաշրջանում։ Ձեզ հիմա քարտեզի վրա ցույց կտամ խողովակաշարերը, տեսնեք այնտեղ կարմիր գծով Բաքու-Սուբսան է, դեղին գծով Բաքու-Թբիլիսի Էրզրում գազամուղն է եւ արդեն կանաչ գծով տեսնում եք Բաքու-Թբիլիսի Ջեյհան նավթամուղը եւ նույնպես այդ բոլորը նորից անցնում են մեր Արցախի սահմաններով եւ մեր Տավուշի միջանցքով, այդ նեղ միջանցքով բարձրանում են։ Փորձեմ անդրադառնալ ամեն մեկին, հետո անցնենք մեր զրույցին։ Բաքու-Սուբսան նավթամուղը, որը Բաքվի նավթը հասցնում էր Վրաստանի Սուբսա նավահանգիստ, 1994-ին համաձայնագիրը ստորագրվեց, 96 թվականին աշխատանքները սկսվեցին եւ 99 թվին շահագործման հանձնվեց $560 միլիոն ներդրումով։ Բայց 2008-ին ռուս-վրացական կոնֆլիկտը, որ տեղի ունեցավ, դադարեց աշխատել, մի քանի անգամ խոցվեց խողովակաշարը, դադարեց աշխատել, վերանորոգվեց, նորից սկսեց աշխատել, մինչև 2015 թվական, երբ ռուսերը գծելով հարավային Օսեթիայի սահմանը փորձեցին այնպես գծեն, որ այդ Բաքու-Սուբսա խողովակաշարի մի հատվածը մնա հարավային Օսեթիայի սահմաններում։ Ռուսերը փորձում էին այդ ձևով վրացիներին սանձեն եւ նրանց չթողնեն, որ իրենք ՆԱՏՕ-ի անդամ դառնան։ Այդ ձևով էլ այդ խողովակաշարը, որը անգլիական British Petroleum-ն է հովանավոր է, դադարեց աշխատել եւ այսօր նաեւ մտածում են, որ կարող է ինչ-որ շեղումներով, թեքումներով նորից շահագործվի այդ խողովակաշարը։ Մեր հաջորդ խողովակաշարը Բաքու-Թբիլիսի Էրզրում գազատարն է, TANAP կոչվածը, Տրանսանատոլիկ անունով, որը շահագործվել է 2018-ին 12 ընկերությունների 6 երկրների մասնակցությամբ եւ ավելի քան $40 միլիարդ ներդրումով։ Նպատակ ունի Ադրբեջանի Շահդենիզի գազը հասցնել Թուրքիա եւ այնտեղից Իտալիա եւ Եվրոպա արտահանեն։ Նրա տարողությունը, այս գազատարի տարողությունը տարեկան 6 միլիարդ խորանարդ մետր գազ է,
որը ապագայում պիտի TAP կոչվող տրանս-ադրիատիկ կամ TAP կոչվող նախագիծը միանա իրեն եւ 10 միլիարդ խորանատ մետ գազ կավելանա այս խողովակաշարի տարողությանը։ Հիմնական նպատակն այս գազատարի, որ Թուրքմենստանի, Ղազախստանի եւ Կենտրոնական Ասիայի գազը հասցնելով Կասպից ծովից հետո հասցնելով Ադրբեջան, այնտեղից Վրաստան, Թուրքիա, անցնի Հունաստանով, Իտալիա եւ Եվրոպա։ Ինքը համարվում է էներգետիկ մետաքսի ճանապարհ նաեւ, որը շատ կարևորություն ունի տարածաշրջանում։ Մեր հաջորդ էներգետիկ խողովակաշարը շատ հայտնի Բաքու-Թբիլիսի-Ջեյհան նավթամուղն է, շահագործվել է 2006 թվականին 1770 կիլոմետր երկարությամբ եւ մոտ 4 միլիարդ դոլար ներդրում է պահանջել։ Հետաքրքիր է, որ այս խողովակաշարի շահագործման օրը, որ լուսանկարվեցին օրվա նախագահները, հիմա կփորձեմ ձեզ էկրանի վրա ցույց տալ այդ նկարը, այդ նկարում կարող եք տեսնել, որ Հայաստանի հարավում մեր Մեղրի շրջանը այլ գույնով է նշված, այսինքն Նախիջևանը Ադրբեջանին միացած է հենց Մեղրիով։ Դա կարող է ժամանակին ընդամենը որպես նկար է եղել, բայց այսօր մենք տեսնում ենք, որ իրենց համար նաև հերրակա երազանք է ինչ-որ այդ Մեղրինը, որ այսօր տեսնում ենք, որ նաև կենտրոնացած են նաև Մեղրիի վրա։ Բաքու-Թբիլիսի-Ջեյհանն էլ Բաքվի նավթը հասցնում է Ջեյհան, նավահանգիստ Թուրքիայի հարավում եւ այնտեղից նավերով արտահանվում է միջազգային շուկա։ Հիմա փորձենք խոսել, թե ում է վնասում Արցախի չկարգավորված հակամարտությունը։ Ադրբեջանը լինելով Հարավային Կովկասի ամենամեծ եւ կարեւոր էներգաարտադրող, ամենամեծ վնասն է կրում Արցախի չկարգավորված հակամարտությունից, որովհետեւ թե վտանգի տակ են արկա ենթակառուցվածքները, թե խոչընդոտ է այս չլուծված հակամարտությունը, խոչընդոտ է այլ ներդնողներին ներգրավելու գործում, որովհետև երբ փորձում են նոր ներդնողներ ներգրավեն, նրանք գալիս են եւ ռիսկերը ուսումնասիրելով, տեսնելով Արցախի չկարգավորված այս հակամարտությունը, սովորաբար չեն ներդրում կատարում, իրենց փողը չեն դնելու, մտածելով, որ շատ ռիսկային է։ Այդ ձևով նաեւ առաջի տեղում հենց վնասը կրում է Ադրբեջանի Հանրապետությունը Արցախի չլուծված մեր հակամարտությունից։ Երկրորդ տեղում, որոնք վնասվում են Արցախի չկարգավորված հակամարտությունից, դա Թուրքիան ու Իսրայելն են, որովհետև այդ երկու երկրները համարվում են Ադրբեջանի էներգետիկ արտահանումների հիմնական սպառողները։ Եվ պատահական չէ, որ մեր հիմա ներկա այս պատերազմին հենց Թուրքիան եւ Իսրայելը ամենաշատ եւ ամենամեծ ներկայությունը ունեն իրենց ռազմամթերքով, իրենց ֆինանսով, իրենց օժանդակությունը մարդուժով, եւ մենք տեսնում ենք, որ այդ պատճառով էր, որ վերջին տարիներին Իսրայելը փորձեց մերձենալ Հայաստանին եւ այդ մերձեցումով նաեւ Հայաստանին հեռացրեց իր երկու դաշնակիցներից Իրանից եւ Ռուսաստանից եւ դրանից հետո մենք տեսնում ենք, որ իր բոլոր ուժերով ներծուկ է կանգնում Ադրբեջանին
որ Արցախի հակամարտությունը վերջնականապես իշահ Ադրբեջանի կամ ավելի ճիշտ իշահ էներգետիկ անվտանգությանը կարգավորի։ Եվ վերջապես Արցախի չլուծված հակամարտությունը վնաս է նաև Անգլիային, որովհետև Անգլիան իր ընկերություններով հանրաճանաչ British Petroleum-ով ներկա է այս բոլոր էներգետիկ նախագծերում, մեծ ներդրումներ ունի, մեծ մասնաբաժիններ ունի եւ շատ բնական է, որ նաեւ այս չլուծված հակամարտությունից նաեւ կարող է վնասվել Անգլիան։ Հետևաբար Թուրքիան, Ադրբեջանը, Իսրայելը, Անգլիան իրենց ուժերը կենտրոնացնելու են նախ Արցախի վրա, հետո Տավուշի սահմանի եւ ամենակարևորը Հայաստանի Սյունիքի մարզի եւ մասնավորապես Մեղրիի շրջանի վրա, փորձելով այդտեղ ունենան հաջողություններ եւ այդ հաջողությունների պատճառով Հայաստանին զրկեն իր բոլոր ազդեցիկ լծակներից, որը կարող է ունենալ նաև տնտեսական շուկաների վրա, ի վերջո Հայաստանին կապիտուլյացիայի ենթարկեն։ Դա իրենց նպատակն է եւ այդ ուղղություններով իրենք աշխատելու են ու տեսնում ենք, որ աշխատում են այսօր նաև։ Ինչպես վերջին օրերին տեսանք ինչ-որ Ռուսաստանի հետազոտական կենտրոնի տնօրեն Սալիհ Յիլմազը, որը նաև շատ մոտ է Թուրքիայի արտաքին գործերի նախարարությանը, մի հոդվածով էր հանդես եկել այն մասին, թե պիտի այնպես լինի այս պատերազմի արդյունքը, որը փոխանակում տեղի ունենա, այսինքն Մեղրին փոխանակեն Արցախով։ Դա վաղեմի ծրագիր է, շատ հին ծրագիր է, նաև այս վերջին օրերին Յիլմազը նորից փորձել է այդ թեման մեջտեղ բերել իր հոդվածներով, ասելով, որ Սյունիքի 99 գյուղերից մեծ մասը պատկանում էին թուրքերին եւ քյուրդերին, ժամանակին Ստալինը դրանք հանձնել է հայերին, հետո 88 թվականի այդ անկախության այդ օրերին թոհոբոհերին հայերը մաքրագործել են այդ շրջանը իր բնակ այդ տեղաբնիկներից եւ ճակերտիալ զավթել են հայերը։ Յիլմազի հոդվածը այդպես էր եւ ինքը ասում էր, որ պիտի պատերազմը այնպես գնա, որ Հայաստանին այնպիսի նեղը դնենք, որը հետո պահանջենք Մեղրին Արցախի դիմաց։ Դա իրենց ծրագիրն է, որը հետևում են այսօր։ Այսքանով փորձեցինք քննարկել եւ վերլուծել, թե Արցախի հակամարտությունը ինչպես է ազդել մինչև այսօր նաև տնտեսական շուկաների վրա եւ ովքեր են վնասվում Արցախի չլուծված հակամարտությունից։ Հիմա փորձենք փակագծում խոսենք, թե ինչպես Արցախի հանրապետությունը եւ Հայաստանի հանրապետությունը կարող են ազդել միջազգային էներգետիկ շուկաների վրա։ Ինչպես խոսեցինք, որ Արցախի չլուծված հակամարտությունը վնասում է որոշակի երկրներին՝ Թուրքիա, Իսրայել, Ադրբեջան, Անգլիային, նաև կարող ենք հիմա խոսենք, թե մեր տարածաշրջանում առկա թուրքա-ադրբեջանական էներգետիկական համագործակցությունը որ երկրների համար վնաս է եւ որ երկրները կցանկանան, որ այդ թուրքական նախագծերը խափանվեն եւ չշահագործվեն։ Առաջ տեղում կարող ենք նշենք Ռուսաստանի Դաշնությանը։ Ռուսաստանի Դաշնությունը լայն շուկա ունի աշխարհով մեկ եւ համարվում է
էներգետիկ շատ կարևոր արտահանող երկիր։ Հետևաբար այս ծրագրերը, թուրքական այս նախագծերը, այս խողովակաշարերը, որ տարածաշրջանում սկսեցին մեկը մյուսի հետևից շահագործվել, Ռուսաստանը այդ բոլորին դիտում է ի վնաս իրեն եւ համարում է, որ այդ նախագծերը շրջանցում են եւ խփում են իր շուկային։ Դրա համար առաջի տեղում կարող ենք նշենք, որ Ռուսաստանը շահագրգռված է, որ այս նախագծերը մի ինչ-որ կերպ խափանվեն։ Երկրորդ տեղում կարող ենք նշենք Իրանի Իսլամական Հանրապետությանը։ Նույնպես Իրանը ունի էներգետիկ նախագծերի պլաններ տարածաշրջանում եւ ամենակարևորը Իրան, Իրաք, Սիրիա նավթատար խողովակաշարն է, որը Սիրիայից հետո հասնելու, այսինքն Միջեգրական ծով, այնտեղով դեպի Եվրոպա պիտի արտահանվի Իրանի նավթը։ Ու պիտի մատնանշեմ, որ Սիրիայի պատերազմը սկսվեց եւ մեկնարկվեց հենց այն օրվանից, երբ Իրան, Իրաք եւ Սիրիա կնքեցին այդ պայմանագիրը, որովհետեւ Իրաքը, որը ժամանակին համարվում էր Իրանի թշնամի, Սադամ Հուսեյնը իր նախագահը համարվում էր Իրանի ողերիմ թշնամի, արդեն Ամերիկայի ձեռքով ոչնչացել էր եւ չկար եւ Իրանին հաջողվել էր Իրաքը իրենով անել, պահել իր ձեռքերում տնտեսապես, արդեն Սիրիան համարվում էր Իրանի դաշնակիցը, նախագահ Բաշար Ասադը համարվում էր դաշնակից նախագահ, որտեղ կնքեցին նման պայմանագիր, նաև Իրանը մտադիր էր Պարսից ծոցում ունեցած իր Քիշ կղզին, որը տնտեսական ազատ գոտի է, այնտեղ հիմներ նավթային նոր բորսա տարածաշրջանում եւ այդ բորսան պիտի աշխատեր եվրոյով եւ ոչ դոլարային արտարժույթով։ Դա նաև լուրջ վտանգ էր հանդիսանում այն ժամանակ արևմուտքին եւ երբ այս պայմանագիրը կնքվեց, նաև Սիրիայի պատերազմը սկսվեց։ Ես հիմա քարտեզով ձեզ էկրանի վրա ցույց կտամ, տեսնում եք կարմիր գծով այդ խողովակաշարն է, որ պիտի Իրան, Իրաք եւ Սիրիայով հասներ Միջեգրական ծով եւ այնտեղից Եվրոպա, որի ֆինանսավորողներից է նաև Ռուսաստանը։ Եվ դրան զուգահեռ կապույտ գծով կարող եք տեսնել թուրքական խողովակաշարը, գազային խողովակաշար է, որը պիտի Կաթարից Սաուդիա Արաբիայով բարձրանալով դեպի Թուրքիա եւ այնտեղից դեպի Եվրոպա գնա, որի ֆինանսավորողներից է նաև Ամերիկան։ Ու սա պատահական չի, որ վերջին օրերին Իսրայելը ամեն կերպ փորձում է հաշտության դաշինք կնքել Սաուդյան Արաբիայի հետ, որտեղ տեսնում եք այդտեղից է այդ խողովակաշարը անցնում։ Եվ այս վերջին շրջանում ամեն կերպ փորձում է ինչ-որ դաշնակցային հաշտության պայմանագիր կնքի Սաուդյան Արաբիայի հետ։ Ամեն դեպքում Իրանի այդ նախագիծը տեղի չունեցավ, Սիրիայի պատերազմը եղավ, բայց եւ այնպես Իրանը նաև շահախնդիր է թուրքական նախագծերի խափանումից եւ ինքը նաև կուզի, որ նման խափանում տեղի ունենա, որտեղ շուկայում ինքը իր դերը կկարողանա պահպանել։ Երրորդ տեղում, որ կարող ենք նշենք Ամերիկան վերջի շրջանում իր արտահանման ծավալները ավելացրել է, հատկապես հեղուկ գազի ոլորտում եւ անգամ Թուրքիան ամերիկյան հեղուկ գազի սպառողներից մեկն է։ Նույնպես կարող ենք ասենք Ամերիկան շահախնդիր կլինի թուրքական այդ նախագծերի խափանման հետ եւ կփորձի իր ձուկը որսալ այդ պղտոր ջրում։ Նաև չորրորդ տեղում զգուշավոր կարող ենք նշենք նաև Եվրոպային։ Չնայած վերջի շրջանում Եվրոպան թուրքական էներգակիրների սպառող է, բայց եւ այնպես շատ չի ցանկանա նեցուկ կանգնել
թուրքերին, Թուրքիային եւ Ադրբեջանին, եթե խափանվեն իրենց էներգետիկ այդ նախագծերը, հաշվի առնելով նաեւ վերջի այս շրջանի խնդիրները, որը նաեւ Եվրոպայում կա թուրքերի հետ եւ այդ իսլամիստների անցուդարձերը եւ բախումները։ Հետևաբար վերջին իրադարձություններում Արցախն ու Հայաստանը նույնպես կարող են ունենան դաշնակիցներ, որոնք տեսնելով Հայաստանի կամքը իրենց շահերի օգտին գործելու ուղղությամբ կարող են փոխել մեր պատերազմի ճակատագիրը։ Պարզապես պիտի այդ ուղղությամբ հայկական դիվանագիտությունը լուրջ աշխատանք կատարի։ Այնպես չի, որ մեր հայկական զինված ուժերը չեն տեսնում կամ անտեսում են ադրբեջանա-թուրքական էներգետիկ ենթակառուցվածքները խոցելու խնդիրը, բայց մեր դիվանագիտությունը այնպես է առաջ գնում, որ բանակին զերծ է պահում նման գործողություններ իրականացնելուց։ Այն հայտարարությունները, որ մենք չենք հարվածելու Ադրբեջանի էներգետիկ ենթակառուցվածքները կամ նախքան ինչ-որ բնակավայր հարվածելուց նախազգուշացնում ենք իրենց, որ հարվածելու ենք։ Նմանօրինակ հայտարարություններն ու կեցվածքը նաև մեր զինված ուժերի հրամանատարությանը զերծ է պահում կտրուկ եւ շատ կարեւոր գործողություններ իրականացնելուց, որը կարող է լուրջ բեկում մտցնի ներկա պատերազմում։ Ամեն դեպքում պատերազմական իրավիճակներում պիտի մեր դիվանագիտությունը եւ զինվորականությունը, այսինքն մարտական թևը եւ դիվանագիտական թևը այնպես իրար փոխ լրացնելով աշխատեն, որ մեկը մյուսի աշխատանքին չխանգարի եւ այդ ձևով մենք կարողանանք հաջողության հասնենք, բայց պատկերացրեք, եթե պիտի ասենք զինվորական թևը, մարտական թևը փորձի ինչ-որ կտրուկ քայլերի գնա եւ դիվանագիտական թևը իր հայտարարություններով, իր կեցվածքով, ամեն ինչով ավելի թույլ դիրքերից հանդես գա, շատ բնական է, որ նաև մեր մարտական թևը պիտի թույլ լինի եւ թուլությամբ հանդես գա։ Նմանօրինակ գործողությունները պիտի մենք իրականացնեինք նախքան այս պատերազմը։ Մենք տեսնում ենք, որ ինչ էր տեղի ունենում մեր շուրջը, բոլորը մեզ շրջանցում էին, փորձում էին դուրս դնել տարածաշրջանային հարաբերություններից եւ մենք այդ բոլորը ընդամենը այդ բոլորին ականատեսն ենք եղել եւ ոչ մի խոչընդոտ անգամ չենք փորձել կատարենք։ Անպայման չի, որ պիտի հայկական ուժերը այս տարիների ընթացքում խոցեին կամ խոչընդոտեին թուրքական այդ խողովակաշարերը կամ ասենք երկաթգիծը։ Կա բազմաթիվ այլ լուծումներ, որովհետև կարևորը արդյունքն է եւ ոչ թե միջոցը, թե ով է անելու դա։ Եթե ուզենամ օրինակ բերեմ, Ամերիկան նախքան որ Իրաք ներխուժի, մերթ ընդ մերթ քյուրդերի միջոցով փորձում էր պայթեցնել Իրաքի խողովակաշարերը, երկաթգծերը, ճանապարհները եւ այդ ձևով վնասում էին Իրաքի տնտեսությանը եւ դրանցից հետո նոր Ամերիկան ներխուժեց Իրաք։ Այնպես չէ, որ անպայման մենք պիտի այդ ամեն ինչի կատարողը լինեինք մինչ այդ։ Կարող էինք տարածաշրջանում օգտագործեինք տարբեր ցեղային փոքրամասնություններ, կրոնական փոքրամասնություններ եւ այն բոլորը, որոնք իրենք ուրախ կլինեին, որ ունենային միջոցներ խոչընդոտելու թուրքական էներգետիկ այդ նախագծերը։
Մենք պիտի գործենք այնպես, որ մեր դաշնակիցների հետ հավասար շահեր ունենանք, մեր շահերը համազոր լինեն, որ նմանօրինակ պատերազմներում մենք միայնակ չկռվենք։ Միայնակ ասելով խոսքս նպատակ չունեմ ասելու, որ պիտի դաշնակիցները բանակ մտցնեին, ոչ, դա այն ամենավերջի կետն է, բայց մենք մեր եւ դաշնակիցների շահերը ճիշտ վերլուծելով եւ ճիշտ գնահատելով կարող ենք հասնենք այն կետին, որտեղ մեր բոլորի շահերը համազոր էին եւ մեկը մյուսին շահկապված եւ այդ ընթացքում մենք կտեսնենք, որ մեր դաշնակիցները մեզի զենքով էլ պիտի օգնեն եւ լավ գիտեն, որ մենք զինամթերք ունենալով, լավ սարքեր ունենալով մենք շատ լավ մարտիկներ ենք, նաեւ ֆինանսապես պիտի օգնեին, նաեւ հետախուզական տվյալներով պիտի օգնեին եւ վերջին հաշվով, ասենք հարկ եղած ժամանակ նաև իրենց բանակներով։ Այսքանը փորձեցի այսօր մի քիչ զրուցենք Արցախի հակամարտության դերը տնտեսական եւ էներգետիկ շուկաներում եւ թե ինչպես մենք նաև մեր հերթին կարող ենք ազդել միջազգային էներգետիկ շուկաներին։ Այնպես չի, որ մենք չենք կարող ազդել, պարզապես մենք պիտի այդ բոլորը ճիշտ վերլուծենք եւ կարողանանք օգտագործենք իշահ մեր պետության, մեր ազգի եւ մեր ժողովրդի շահերին։ Լավ մնացեք, մինչ նոր հանդիպում։